Թիվ 1 մեդիայի լրատվական աշխարհում ակնկալում եմ տեսնել հեղափոխություն։ Մոտավորապես մինչև 12 տարեկան ունեցել եմ տեսողություն և դրանից հետո արդեն կորցրել եմ։ Ամեն մի խնդիր եպ առաջ է գալիս, առաջերթի մարդը պետք է մտածի, որ հետաքրքիր է, որ սա էլ իմ ոտքերի տակ դնեմ որպես աստիճան, որքան վեր կբարձրանամ։ Սովորել եմ երաժշտական դպրոցում, այնուհետև կոնսերվատորիայի կոմպոզիցիայի ֆակուլտետում, և այդ տարիների ընթացքում, սկսած 96 թվականից, աշխատել եմ որպես գործիքավորող, կոմպոզիտոր։ Մասնագիտության մեջ ծայրահեղ դեպքում գնում եմ կոմպրոմիսի, եթե խելքին մոտ բան են ասում, բայց խորհուրդ եմ տալիս, որ ընդհանրապես չխանգարեն ինձ ստեղծագործելուց, այսինքն չմիջամտեն, որովհետև ես շահագրգռված եմ տալու լավագույնը։ Վիլյամ Սարոյան, խորհուրդներ ամերիկացի ճանապարհորդին, հնչյունային ռեժիսոր Վահան Նահապետյան, կարդում է Սամբել Ղազարյանը։ Իմ Մելիք Քերին մեր Ֆրեզնոյից Նյու Յորք իր առաջին ճամփորդությանն էր ելնելու և ուղևորվելուց առաջ նրա կարոքերին… Երբ ես սովորում էի կոնսերվատորիայում, ընթերցելու խնդիր կար, քանի որ կոնսերվատորիայի գրադարանում չկային աուդիոգրքեր, չկային հատուկ խնդիրներ ունեցող մարդկանց համար կարդալու հնարավորություններ, դրա համար ես ստիպված եղա ստեղծել աուդիոգրքեր։ Որոշ մասնագետների կարծիքով առաջին պոլիձյուկները իհայտ են եկել Սկանդինավիայից։ Պարզվեց, որ շատ շատերն էին դրան սպասում, նույնիսկ խնդիր չունեցողները, և այսօր ես ունեմ 500-ից ավելի ձայնագրություններ։ Առաջարկ ստացա գործիքավորելու Էդուարդ Համբարձումյանի երազբալետը, հենց հեղինակի կողմից, միտքը շատ լավն էր և որոշեցինք իրականացնել, բազմաթիվ անգամ մադրվել է, ներկայացվել է բալետը նաև Մոսկվայում, Սվետլանսկի դահլիճում։ Երևի կկա մի օր, որ կսիրա Արմեն, գեղեցիկ աղջիկներ շատ կան։ Կայանալը գալիս է նրանից, որ մարդը պարզապես ունի մեծ ձգտում կայանալու, մարդ, որը աշխատում է ինքը իր վրա։ Այսօր իզ մոտ կան ծրագրեր, որոնք իրագործելուց կարող եմ թեթևացնել տեսողական խնդիրներ ունեցող անձանց հոգսերը մոտ 60-ից 70%-ով։ Եթե գտնվեն բարերարներ, որոնք կհովանավորեն այդ ծրագրերը, ես կարող եմ այն իրագործել և մեծ թռիչք կունենանք այդ դաշտում։ Օրինակ, ծրագրեր շարժվելու հետ կապված, տեղափոխվելու հետ կապված, երբ տեսողական խնդիր ունեցողը դուրս է գալիս փողոց, իհարկե մեզ մոտ երթևեկությունը կամ ճանապարհները նախատեսված չեն քույրերի համար։ Մտածում եմ ստեղծել մի ծրագիր, որը իրենք ուղեկցի ինտերնետի միջոցով, այսինքն ինքը իր բնակարանից նշում է այն տարածքը, որտեղ ինքը պետք է գնա, և տանից դուրս գալուց
սկսված, մինչև այդ նշված կետը իրեն ուղեկցում է ձայնային ծրագիրը, ասելով որտեղ որ փողոցում է, ինչքան քանի մետրից պետք է թեքվի ձախ աջ։ Թիվ 1 մեդիան գալիս է նոր շնչով և իր նոր գործնությամբ դարում է իսկապես թիվ 1։